Կորտունալով մարզային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Վանաձոր Քիմպրոմփակ բաժնետիրական ընկերության շուրջ 100 աշխատակիցներ առավոտյան ժամը 8:30-ից ցույցի են դուրս եկել Լոռու մարզպետարանի դիմաց։ Վերջիններից միավորում է նախորդ մի քանի ամիսների աշխատավարձը ստանալու ցանկությունը, ինչի կապակցությամբ Քիմ գործարանի աշխատակիցները հանդիպել են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Ցույցի մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Լոռու մարզպետարանի դիմաց հավաքված Քիմ գործարանի պահակային ծառայության աշխատակիցները պահանջում են չվճարված աշխատավարձերի եւ իրենց հետագա աշխատանքի խնդիրների լուծումը։ Քիմ գործները խնդրի մասին պարզաբանում ստանալու ակնկալիքով սպասում էին Արթուր Նալբանդյանին։ Մինչ մարզպետի հետ հանդիպման ընկերության աշխատակիցները մեզ հետ զրույցի ընթացքում խոսեցին Արթուր Նալբանդյանի հետ սպասվող հանդիպման ակնկալիքից։ Քիմ գործարանի աշխատակիցները հայտնեցին նաեւ, որ իրենք նախորդ ցույցից հետո դեկտեմբեր ամսին, երբ կրկին հանդիպել էին մարզպետի հետ, դրանից հետո իրենց պարտքը գործարանը 100%-ով մարել էր։ Այժմ մարզպետի հետ հանդիպումից նույնն են ակնկալում։ Քիմ գործարանի աշխատակիցները տեղեկացրեցին նաև, որ իրենցից յուրաքանչյուրը մի քանի ամիսների չվճարված աշխատավարձ ունի ստանալու, և գործարանը իրենց չի վճարում, քանի որ էլեկտրաէներգիայի և գազի խոշոր պարտքերի պատճառով բանկային հաշիվները սառեցված են։ Շատ բարդ վիճակում ենք ապրում, որովհետև 10-11 ամսվա աշխատավարձ չենք ստացել։ Եվ մենք, եթե մեզ չթարաչեն, մենք պետք է անպայման դադարեցնենք մեր աշխատանքը, մանավանդ հերթապահության աշխատանքը։ Հատակը, որ մեր աշխատած աշխատավարձը մոտավորապես 10 ամսվա որ ստանանք, հիմնական նպատակը դա է։ Հույս ունենք, որ մարզպետի միջոցով կառավարության վրա ինչ-որ ազդեցություն կունենան և մեր աշխատավարձերը կփակվեն։ 330,000 բար։ Հա, լայ է, այս թազը ընդամենը 50,000 ամիսը աշխատավարձը մեզ հասնեմ։ Դիրեկտորին տալիս է 2 միլիոն, մեր 50,000-ը չի տալի։ Դիրեկտորը սա որը տուրիստի նման Մոսկվա, Վարշավա, Բերլին, Մանագալի, մենք այդտեղ հացի կարոտ ենք։ Մեր հավաքույտի ականկալիքը մեր աշխատավարձ իմաստով ծառույցը տեղից շարժվի։ Էլ արդեն չենք հավատում, որ գործարանը պետք է գործարկվի։ Արդեն չենք հավատում, ինչքան ստերեղ է լա, ամեն ձևի խաբվել ենք, էլ խաբվելու տեղ չկա։ Բայց աշխատավարձի մասը, աշխատավարձը մեզ պետք է նա։ Կանչել են աշխատելու պայմանագրով գնացել են աշխատելու, թող բարի լինեն, մենք մեր պարտականությունները կատարել ենք, իրանք էլ իրանք պարտականությունը կատարեն։ Օրվա հացի փողի համար էլ բանկերին վարկտալով ու ամեքը մի ձևի կամ անտարից շալակով մի բան բերելով էլ չենք կարամ, էլ են հնարավորությունը չի։ Մենք մեր աշխատավարձն ենք ուզում, ուրիշ ոչ մի պահանջ չունենք։ Մեր աշխատավարձը թողնան ու ասեն, մեզ պետք չէ գնացեք։ Արթուր Նալբանդյանի ժամանելուն պես ցույցի դուրս եկած Քիմ գործարանի աշխատակիցները, չսպասելով մեկը մյուսին, առաջ էին քաշում իրենց հուզող մի շարք խնդիրներ։ Վերջիններս մարզպետին տեղեկացրեցին, որ արդեն հույսեր չեն կապում, որ ընկերությունը երբևէ կվերագործարկվի, և իրենց համար ամենահրատապ խնդիրը մնում է կուտակված աշխատավարձերի վճարման հարցը։ Արդեն ճանաչում եմ, բոլորի դեմքով ճանաչում եմ։ Մի տարի առաջ եկել էինք, էլի նորից եկել ենք ձեզ մոտ, որպես մեր Լոռու պատմարզի ղեկավար։ Մեր խնդիրն այն է, որ 7 ամիս աշխատավարձելի չեն տալու։ Գործարաններ հույս չունենք, վերագործարկելու են թե ոչ։ Այն անգամ մեր վարչապետին ասին, որ հնարավորություններ կա արտադրամասեր աշխատելու, օգնեք, ասին հա, բայց ես այդ երկրորդ տայն ակալի, ոչ մի բան տեղի չի շարժվում։ Ինչի չեն տուն ուղարկում, որովհետև բոլորն էլ մտածում են մինչև հիմա, որ հնարավոր է Քիմպրոմը ինչ-որ չափով ոտի կանգնացնել։ Դրա համար որևէ մի սեփականատը շահը գրգռված չի մասնագետներից այդքան շուտ հրաժարվի, որովհետև վաղը մասնագետներին հավաքել ավելի դժվար է լինելու, քան որ հիմա այս վիճակով պահի։ Քիմ գործարանի աշխատակիցները պնդում են, որ գործարանը աշխատելու պարագայում մեծ եկամուտներով կապահովի մարզին ու հանրապետությանը։ Մարզպետն էլ իր հերթին տեղեկացրեց, որ դա այդքան էլ այդպես չէ, և այդպես կարծում են մասնագետները։ Այնուամենայնիվ, ամփոփելով հանդիպումը, մարզպետը Քիմ գործարանի աշխատակիցներին խոստացավ միջոցներ ձեռնարկել առայժմ չվճարված աշխատավարձերը հաշվարկելու և վճարելու ուղղությամբ։ Պայմանավորվենք այսպես, հա, ես հիմա մարդ ուղարկեմ միանգամից, որովհետև ձեզանից որևէ մեկը չի կարողանում հստակ գումարի չափով։ Հստակ դժվար է ասել։ Կարանձնացնենք մի հատ, այն ովքեր կրճատվել են, արդեն վերջնահաշվարկ չեն ստացել, դրանց հաշվարկները առանձին, ջեկինը առանձին, և Քիմպրոմի, ով մնացել է հերթապահություն և այլը, նրանցը առանձին։ Առանձնացնենք այդ գումարների չափը, որ ես հասկանամ, որի համար ինչ ենք, ինչ հարցեր։ Բոլոր աշխատանքները չորքի վերաբերվում է հետագա աշխատանքին կամ մի բան ժողովրդ։ Իմացեք, որ բոլորս ենք շահագրգռված, բայց այս պայմաններում
Arajum ես անձամ հեռանկար չեմ տեսնում։ Ոնց փորձում են, ոնց կստում են, հեռանկար մենք այս պահին չենք տեսնում։ Եթե կլինի մի մարդ, որ կգա այդ պատասխանատվությունը կվերցնի իր վրա ու կասի, ես պատրաստ եմ աշխատացնելու այսքան ներդրում անել ու մենք այդ մարդուն ուղղակի ձեռքներից վրա կբերենք, կտեղ կնստացնենք, կասենք խնդրում ենք աշխատացնել։ Հարցին լուծում չտալու պարագայում արդեն Վանաձոր Կիմպրոմի աշխատակիցները պայմանավորվեցին կրկին բողոքի ակցիա կազմակերպել, այս անգամ Ուրբաթ Առավոտյան ժամը 9-ին։ Նայնի Ասատյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը և հերթական անդրադարձ Վանաձորի ճանապարհների վիճակին։ Անկախ ճանապարհների անմխիթար վիճակին պատկան մարմինները կատարում են նշագծման աշխատանքներ, որը փոքրիկ օգնում է դժվարանցանելի ճանապարհներին կողմնորոշվել։ Գոհար Մովսիսյանն է շարունակում։ Վանաձորում շարունակում է մտահոգիչ մնալ ճանապարհների անբարեկարգ վիճակը։ Քաղաքի ճանապարհների ծածկույթի մեծ մասը 30 և ավելի տարիների վաղեմություն ունեն։ Ավելին, 1991 թվականից առ այսօր մարզկենտրոնում ոչ մի ճանապարհ կապիտալ վերանորոգման չի ենթարկվել։ Սրան զուգահեռ էլ քիչ չեն այն հանգամանքները, որոնց ազդեցությամբ ճանապարհների ասֆալտապատ ծածկույթն ավելի է վատթարանում։ Ցածր են իրենց բալուրների համար անընդհատ ճանապարհներն մայթերել կանգնում են։ Դասը իր աշխատանքներն անելու համար քանդում է, ջերմում է, ավիրում է, ու դարոժնիկն են վերջնականապես ապական է մեր քաղաքի ճանապարհները։ Բայց եթե ես մտնում ավիրածա, մայրուղիներն ես մտնում ավիրածա, այն երկրորդական, երրորդական փողոցներն ես մտնում, յանին փոսային արածա, բայց այդ փոսայինն էլ նորից նստված կատամի 10-20 սանտիմետր իջ։ Վանաձորն ունի 200 կիլոմետր ասֆալտ-բետոնե ծածկով ճանապարհ, վերջին 15 տարվա ընթացքում կապիտալ վերանորոգվել է ընդամենը 12-ից 13 կիլոմետր ճանապարհահատված՝ Երևանյան, Նարեկացի, Բաղրամյան փողոցները, բայց այս ժամանակահատվածում դրանք ևս արդեն կապիտալ վերանորոգման կարիք ունեն։ Համայնքային բյուջեի միջոցներով Վանաձորի քաղաքապետարանը ճանապարհները բարեկարգում է փոսային նորոգումների միջոցով։ Այս նպատակով համայնքային բյուջեից այս տարի կծախսվի 80 միլիոն դրամ, որով հնարավոր չէ վերականգնել ամբողջ քաղաքի ճանապարհները։ 80 միլիոն դրամ են մենք նախատեսել փոսային նորոգումների, արդեն այս հունիս ամսվա ընթացքում էր, որ փոսայիններն անենք, գումարը կվերջանա, բայց դեռ մենք հայաց ունենք փոսային նորոգում չարած, մենք Չուխաջան փողոց ունենք խայտառակ վիճակա, հենց այդ Բանգլադեշի խաչմերուկը բավականին մեծ էլի լրիվ ջրի լթարների տեղ քանդած, ավիրած ու թողած, ջուրն էլ անընդհատ մեծ զորությամբ գնում ճափեր քարուն կանդանելու, ես իմ ավիրացություններ անելով գնում։ Այդուհանդերձ Վանաձորի մի շարք փողոցներում ավարտվել են փոսային նորոգումները, աշխատանքներն այժմ ընթացքի մեջ են հիմնականում քաղաքի ծայրամասային շրջաններում։ Փոսային նորոգումներ կատարվում է Սպայի Ներսյան փողոցում, Բաթումի փողոցում, անցած շաբաթ տարօր 2 թաղամասում եւ տարօրինակ 4 թաղամասում Տավրոսի 6 եւ վերածնունդ փողոցներում արդեն կատարվել վերջացվելա։ Փոսային նորոգումներին զուգընթաց իրականացվում են նաեւ Մայթերի վերանորոգման աշխատանքներ։ Այս նպատակով էլ համայնքային բյուջեից տրամադրվել է 10 միլիոն դրամ։ Աշխատանքներն ընթացքի մեջ են Նժդեհի եւ Միասնիկյան փողոցներում։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի պետի խոսքով ավարտին են մոտենում նաեւ անցումների նշագծման աշխատանքները։ Գործընթացն իրականացվում է Մարտուն Անանյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից 8 միլիոն դրամի չափով։ Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Իսկ Հերմինե Յավերյանը գտել եւ ուսումնասիրել է Սերգոյան քույրերի ձեռագործ աշխատանքները։ Վերջիններս ազգային նախշերով ասեղնագործում են Մանուկ հասակից։ Հիմա հպարտանում են իրենց հավաքածուով, մասնակցում են մրցույթների, մինչև անգամ իրենց աշխատանքները ցուցադրել են Հայաստանի սահմաններից դուրս։ Առավել հանգամանալից առաջարկվող տեսանյութում։ Ասեղնագործություն, մաքոքագործություն, սփռոցներ, ժանյակ, այնթափ, ազգային նախշեր ու նորարարական մոտիվներով գործվածքներ։ Ամենասովորական թելն անգամ Սերգոյան քույրերի շնորհաշատ ձեռքում ասեղի ու հին հայկական ասեղնագործության գործիք մաքոքի հմուտ շարժումներով վեր է ածվում գեղեցիկ ու նուրբ հյուսվածքի։ Քույրերը երկար տարիներ է ուսումնասիրում են ազգային գործվածքներն ու հյուսքերը, իրենց աշխատանքներում ոչ միայն կիրառում են դրանք, այլ նաև համադրում այլ նախշերի հետ։ Ամեն մի աշխատանք յուրօրինակ է, ասում են նրանք, քանի որ թաթախված է սիրով։ Եթե աշխատանքը չսիրես, չես կարող գործվածքներն ավարտին հասցնել, ասում են Սերգոյանները, քանի որ շատ աշխատատար ու ժամանակատար գործ է, անգամ միևնույն գործվածքը երկրորդ անգամ նույնությամբ չեն ստանում։ Ստեղծագործական աշխատանքի բնույթն է այդպիսին։ Թեկուզ մի փոքրիկ դետալ, բայց փոխվում է ու նույնը չի ստացվում։
Անգամ լինում են պատվերներ, որ նույն աշխատանքի կրկնօրինակն են ցանկանում, բայց աշխատում ես, էլ ինչ-որ բան փոխվում է, ճիշտ է, պատվերը ընդունվում է, իրանց կողմից դա լրիվ ընդունվում է, բայց նույնը չի ամեն դեպքում։ Գործվածքներն իրենք են նախագծում։ Մանրամասնորեն հաշվարկելով գծագրում են բոլոր մասնիկները։ Բացի ազգային գործվածքներից վերջին տարիներին պատրաստում են նաև ականջողեր, վզնոցներ, թևնոցներ, տարատեսակ զարդեր ու հագուստի դետալներ։ Մասնագիտությամբ նախագծող մոդելավորող Մարիամ Սերգոյանը գործել սկսել է 5 տարեկանից։ Առաջին գործը եղել է կոճակ կարելը, ապա սեղնագործել է, հետո արդեն գորգագործությունն ու մաքոքագործությունը։ Դպրոցական տարիքում այն ժամանակ Պիոներ պալատում ինձ մի փոքր սովորեցրին ասեղնագործության մի քանի տեսակներ, ես մի քանի ամիս գնալուց հետո ես տանը սկսեցի խորանալ ու ինքս ինձնից սկսեցի ուզորներ տարբեր տեսակի նկարել ու վրան գործել։ Դրանից հետո արդեն որոշ գրականության մեջ նայելով, թե ոնց են գործում, սկսեցի արդեն ասեղնագործության տեսակները շատացնել։ Միշտ իրար հետ ենք սովորել, մի պա աշխատեցինք և փորձեցինք առանձնանալ, այլ մասնագիտություններ ընտրել, բայց չստացվեց, նորից միացանք 9-րդ 10-րդ դասարանում, իրար հետ սովորեցինք վարժանում, առաջի համար առաջի վարժանում, որտեղ մասնագիտացված վարժաներ, ընտրեցինք արհեստներ հորսքը։ Ասեղնագործության բոլոր ոճերն էլ ինձ համար շատ հոգեհարազատ են, ասենք մի որոշ ժամանակ գործելով մաքոքով, հետո թողնում եմ, սկսում եմ գործել ժանյակ, ժանյակից հետո թողնում եմ, սկսում եմ այն թափով զբաղվել։ Անկեղծ ասած, ինչ-որ կոնկրետ բան ոգեշնչող չկա, ուղղակի սիրված աշխատանք, որը կատարում ես սիրով, քեզ պարգևում է հաճույք և շրջապատին նույնպես։ Մասնակցել է տարբեր մրցույթների ու գրավել պատվավոր տեղեր, այդ թվում Գյումրու և Վանաձորի Art Expo 2011-2013 թվականների դիմի 15-ամյակի արդիվ կազմակերպված ցուցադրությունների լավագույն ժառանգաբար փոխանցվող արհեստները Հարավային Կովկասից մրցույթ ցուցահանդեսին։ Հայ հնագույն ասեղնագործության ավանդույթների պահպանման և զարգացման գործում ունեցած ավանդի համար արժանացել է մարզպետի շնորհակալագրի։ Նրա արվեստի մասին գրվել է թերթերում, լուսաբանվել է նաև 2012-ի անհատական ցուցահանդեսը։ Ճիշտն ասած, մի կողմից ուրախ էին, որ իմ աշխատանքները այնտեղ յուրահատուկ էին, որովհետև ես ինքս նկարում եմ, ես գործում եմ և բոլոր աշխատանքներս տարբեր են, չկան կրկնօրինակներ, բայց մի կողմից էլ ես հույս ունեի, որ այնտեղ կգտնեմ այնպիսի աշխատանքներ, որոնցից ես ինչ-որ բան կսովորեմ, բայց մի քիչ ինձ համար լավ չէր էլի, որ չգտա ինչ-որ մեկին, որ ասենք կամ համագործակցեմ, կամ ինչ-որ բաներ ես իրենից սովորեմ։ Մարիամը նաև մասնակցել է ձեռագործության ուսումնական ծրագրի նախագծման աշխատանքներին։ Վերջինիս ներմուծման դեպքում անպայման իր գիտելիքները կփոխանցի իր աշակերտներին։ Նկարահանման ժամանակ Սերգոյան քույրերը ցույց տվեցին արևմտյան Հայաստանից գտնված բացառիկ նախշազարդերով գործվածքների ամբողջավաքածուի միայն մի մասը։ Մյուսները կամ ցուցադրությունների են դրված կամ զարդարում են այս արվեստի սիրահարների տները։ Մեր աշխատանքում ընդգրկված է արևմտյան Հայաստանի հին մերազգային գործերը, որոնք կոչվում են հենց տեղանքի անունով, որտեղից և եկել են գործերը։ Համագործակցված է այն թափի Մարաշը, մեր Մարաշի տեղանքի հենց անունով, որտեղ և ծնունդ է առել Մարաշ գործքը, և դրանով արված է մնացած աշխատանքները։ Այստեղ ներկայացված է այն թափի տարբեր նախշեր, մեկ նախշ, այստեղ մյուս նախշը, այստեղ նորից այն թափի տարբեր նախշեր են ներկայացված։ Սա արդեն նույն մաքոքի մասին խոսեցինք, մաքոքով կատարված աշխատանք է։ Սա ձեռքի աշխատանք է, մեր հին մշակույթն է։ Շատ ցանկալի է, որ երիտասարդները տեղյակ լինեն դրա մասին ու իմանան ուղղակի մի փոքր իրենց պատմությունը։ Ձեռագործ քույրերը վերջում նշեցին, որ փնտրում են այնպիսի մարդկանց, ովքեր պահպանում են ազգային հնագույն գործվածքների նմուշներ և պատրաստ են իրենց փորձով փոխանակվել նրանց հետ։ Հերմինե Յավրյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։ Ցտեսություն։
Eva Dent ստոմատոլոգիական կլինիկայում շարունակում են գործել անակնկալ զեղչեր։ Կլինիկան հագեցած է նորագույն տեխնիկայով եւ բուժական նյութերով բարձր որակն ապահովելու համար։ Ատամնաբուժական ամբողջական փաթեթում ընդգրկված է նաեւ մանկական ատամնաբուժություն, վիրաբուժություն եւ իմպլանտացիա, որը կատարվում է բարձր որակավորում ստացած մասնագետների կողմից։ Eva Dent-ում խորհրդատվությունն անվճար է, մշտական հաճախորդներին տրվում է նվեր քարտ։ Բուժումից որոշ ժամանակ հետո անվճար այցելություն բժշկին ատամների զնման համար։ Դեղատուն Eva Dent, միշտ նոր եւ որակյալ տեսականի։ Բոլոր հաճախորդներին կտրամադրվի կուտակային քարտեր։ Eva Dent, Քաղաք Վանաձոր, Աղայան 82, դիմացի այգու հարևանությամբ։ Տեխնոլայն, նվերների ընդրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ և բարձրակարգ սպասարկում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան եւ Տեխնոլայն խանութ սրահը։ Այժմ եղանակային նորությունների մասին։ Լոռու մարզում հունիսի 17-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 22։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների. Տաշիրում գիշերը 12 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը 16 ցերեկը կդիտվի մինչև 25 աստիճան, Սպիտակում գիշերը 13 ցերեկը կբարձրանա մինչև 22 աստիճան, Ստեփանավանում գիշերը 14 ցերեկը մինչև 20 աստիճան, Կենտրոնում գիշերը 16 ցերեկը կդիտվի մինչև 23 աստիճան եւ Երևանում գիշերը 18 ցերեկը կբարձրանա մինչև 27 աստիճան։ Հունիսի 17-ից 18-ը շրջանների զգալի մասում 19-ին հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին եւ գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին վայրերում կաշկուտ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ, գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Քամին հարավարևմտյան 5-ից 10 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 17-ից 18-ը էապես չի փոխվի, 19-ից 20-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, իսկ 20-ից 21-ը սպասվում է առավելապես առանձնատեղում ների եղանակ։ Իսկ ահա Թբիլիսիում ջրհեղեղի հետևանքով կենթանաբանական այգուց փախած բոլոր կենթանիներին բռնել են։ Քաղաքում այլևս գազաններ չկան։ Այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Գարիբաշվիլին։ Հիշեցնենք, որ հունիսի 14-ի գիշերը Թբիլիսիում վեր է գետը դուրս եկել ափերից եւ կործանարար ջրհեղեղի պատճառ դարձել։ Վրաստանի անվտանգության եւ ճգնաժամային կառավարման կենտրոնի տվյալով Թբիլիսիի ջրհեղեղի զոհերի թիվը հասել է 19-ի, նրանցից 17-ի ինքնությունն արդեն պարզվել է։ Դիերից մեկը գտնվել է Մզիուրիի այգու մոտակայքում, մյուսը Քուրգետն է ապանել։ Մահացածների թվում մեր 4 հայրենակիցներից 2-ի դիերը վաղը տեղափոխվելու են Թբիլիսիի հայ առաքելական եկեղեցի։ 6 մարդ դեռևս անհետ կորած է համարվում, 7 տուժածներ հիվանդանոցներում են, 300 քաղաքացի մնաց առանց տանիքի, նրանց ժամանակավոր կացարաններ են տրամադրվել։ Այսօր, ինչպես կանխատեսվել էր, օրվա երկրորդ կեսին վարարանձրևներ եղան, անվտանգության նկատառումներով ժամանակավորապես դադարեցվել են փրկարարավոր օնողական աշխատանքները։ Իշխանությունները հորդորել են վարորդներին զերծ մնալ Թբիլիսի հերոսների հրապարակի մերձակայքում և Վագե Սաբուրթալո ճանապարհին երթևեկությունից։ Սրանք այն հատվածներն են, որոնք հեղեղից լուրջ վնասներ են կրել։ Դե ինչ, այսօր այսքան, այս թողարկման համար ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, ցտեսություն։